Սիրիայի հյուսիսում Հնգորիա հրադադարի 4-րդ օրը Ռասալայն քաղաքն անցավ Թուրքիայի բանակի եւ թուրքամետ զինյալների ձեռքը։ Քրդերն այստեղից հեռանում են Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների պայմանավորվածությամբ։ Տերրորիստերն արդարդրելմասը։ Եթե ահաբեկիչներն այս տարածքներից դուրս չգան, մենք կշարունակենք ռազմական գործողությունը։ Միացյալ Նահանգների հետ համաձայնությամբ անվտանգության գոտին պետք է մաքրվի 120 ժամվա ընթացքում։ Քրդերի մի մասը ընդունել է թուրք-ամերիկյան համաձայնությունը, մյուսները չեն համակերպվում, որ ստիպված են թողնել իրենց տունն ու հեռանալ։ Նրանք պատերազմական այս իրավիճակի խաղաղ հանգուցալուծման հույս չունեն։ Մենք ոչ մի փոփոխություն չենք տեսնում, առանձնապես հույս էլ չունենք։ Մենք նախկինում ենք լսել նման հայտարարություններ, բայց իրականությունն այլ բան է ցույց տալիս։ Այս ընթացքում ամերիկյան զորքը հատել է Սիրիայի սահմանը եւ ինչպես ավելի վաղ Պենտագոնի ղեկավարներ հայտնել, տեղափոխվում է Իրաք։ Քրդական զորամիավորումները պետք է հեռանան այն սահմանային գոտուց, որտեղ Անկարան նախատեսում է անվտանգության գոտի ստեղծել ու այնտեղ փոխադրել սիրիացի փախստականներին։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։